Ուրեմն հայերեն խոսում եք։ Ինչ։ Ես մենք ինձ հարցնում եք, թե հայերեն խոսում եք, ինձ է հարցնում, իգդիրեցի եմ։ Ինչպես գուշակեցիք, եթե ֆիլմի վերնագիրն է տղամարդիկ, ապա գլխավոր գործողանձը պետք է որ լինի կին։ Կարող է շնորհավորել ձեզ, ամուսնանում, միայն դե չհացնես աղջիկն ուղի է, աղջիկ չի հրեշտա։ Բարձրյալն է տնորեն Մխիթար, և ընդունայն է բաղզանքն անցավորի։ Հարկավոր է քաչվեն լերները, նահանջի հրաման տուրբեք։ Ermeni serasker Davidin brnetsek vogt miayn vogt Dertor yekhvar Երթենք իրար, թողնենք պարկը աշխարի։ Այրութաբար ելնենք կրվի, հանունը կաղցր հայազգի։ Այրութաբար ելնենք կրվի,